Իմ հյուրն է Ազատա Մարտիկշահի Աճեմյանը, ով անցել է մի կյանք պատերազմների մեջ։ Այո, մի կյանք պատերազմների մեջ։ Լիբանանից սկսյալ։ Լիբանանից սկսած, այո։ Պարոն Աճեմյանի զայրույթը շատ մեծ է, տեսնում ենք, որ հիմա թիրախում Սյունիքն է։ Սա կոնենք խոսում ենք, որ այս տղաներին պատահական չէ, որ փակել են, որովհետև Սյունիք ուզում են հանձնել, 9 գյուղ շրջափակման մեջ էր, ձեր սիրելի Նիկոլը կամ վարչապետը կամ չգիտեմ ով, այդպես չակերտավոր, արդեն թուրքերեն է խոսում, թուրքական բաներով է հայկական գյուղեր ասում, ինչ իրավիճակ եք եւ ինչ եք առաջարկում։ Ես այսօր առավոտվանից հետևում եմ ձեր հյուրերին, բոլորը հետաքրքիր բաներ են ասում, բոլորը ճիշտ բաներ են ասում, երբեմն գրտնություն ալնում, երբեմն հերդորապանություն ալնում էստեղ և այլն, բայց իմանալով ընդհանուր այսօրվա ձեր տված հարցերը, նախ մի հատ նախապանի նման բան ասեմ, առաջին, ուրեմն Նիկոլ Փաշինյանը Արցախը հանձնեց 75%-ը եւ մնաց համբադիշ։ Այսինքն ամիսներով ընդդիմությունը իրեն պայքարեց եւ այդ պայքարի արդյունքը նման էր Մողեսի բոչը գդրել։ Իսկ Մողեսի բոչը միշտ ետ փուսնելու է, միշտ ետ աջելու է։ Այնպես որ արդյունք չդվեց, բավարար արդյունք չդվեց։ Ընթացքում 3 տարի է, ինչ որ ասել ենք, եղել է մարգարեության մեջ, չեմ ուզեր գրկնություններ անել, այսօր բոլորը շատ գրկնություններ են արել, ասեմ, որ այս ընթացքով 3 տարվա մեջ չեզոքացրեց ամեն ինչ, քանդեց մեր երկիրը, այսօր մենք ըսկում ենք ոստիկանապետություն, Նիկոլ Փաշինյանը վստահում է իր ոստիկաններին եւ ընդդիմության բավական վախացրեց։ Օրինակի համար այդ ամիսներ առաջ, երբ Բաղրամյան Բոգդան էր փակ, այդտեղ էր փակ, միտինգներ էին եւ այլն, մենք ականատես ենք եղել սնայպերներին ամեն կողմ, ավտոմատներով մարդիկ բաշարել էին ասկային ժողովը, ասկային ժողովի փագում, ես ամեն ինչը մենք դեսել ենք եւ դեսնում ենք։ Այդ սնայպերները, որ այդտեղ են գանգնած, ավտոմատավորները, արդյոք որ գանգնել են, իրանց հրաման դրվի ժողովրդին վրա գրագելու, իրենք չէին գրագելու, պիտի գրագեին։ Հիմա ժողովրդին վրա որ գրագեն, միգուցե ամիսներ առաջ Փանագը պաշտպաներ ժողովրդին, իսկ այսօր աստիճանաբար ամեն օր քաոսային ավելի խորը վիճակի մեջ մխրջելով Նիկոլ Փաշինյանը մեզ հասել է այն վիճակին, որ Փանագը արդեն իրեն ենթարկվող մի կառույց է։ Վաղը մյուսօր, եթե փողոցում ժողովրդի վրա գրագեն, Փանակն էլ մի բան չի կարող անել, իր հաշվարկով չեզոքացրել է Փանակը, ոստիկանությունը արել է Իրանով, այնպես որ այս ընթացքը շարնակվում է, շարնակվում է մինչև երբ չգիտեմ, իսկ մենք այսօր զարմանում ենք, թե Նիկոլ Փաշինյանը Սյունիքը պիտի դաս, գուտա Սյունիքն էլ գուտա, 75% Արցախը տվեց, ինչ կարողացան մարդիկ անել, ուժերը, ընդդիմությունը, ինչ կարողացան Նիկոլի թեմ անել, որ այսօր ինքը վախենա Սյունիքը չդալուց, Սյունիքը դալուց վախենա, կամ վաղը Գեղարքունիքից մի մաս չդա, մյուս օրը Դավուշիկ չդա, այս մարդը ամեն ինչի պատրաստ է, այս մարդը հատուկ նշանակվել է մեր երկրում, բերվել է այդ մութ ուժերի կողմից, որ մեր երկիրը քանդումա, անբադիշ քանդումա, ինչ կարողացան անել, գրկնում եմ նորից, 75%-ը տվեց Արցախի։ Ինչ է կարծում, իրենց հաջողվեց դիմադրությունը Սյունիքի կոտրել։ Դիմադրությունը Սյունիքի կոտրելը որ մեկն է։
Գիտագիտ հայի համար, ամեն մի գիտագիտ հայի համար, Սյունիքը լինի թե Հայաստանի ովևէ մեկ հողամաս, հողագդոր, դա հայրենիք է, ինչ տարբերություն Սյունիք, Վաղը, այստեղ կամ այնտեղ, սա մեր հայրենիքն է, Սյունիքում գոդրել է, ինչ կնշանակի, ես Սյունիքը չեմ առանձնացնում, իմ համար դեղանք է Սյունիքը, իմ համար Սյունիքն լինի, որտեղ լինի ամեն միտիզ հող, իմ հայրենիքին մասն է, իսկ հայրենիք պաշտպանելը բոլորիս պարտականությունն է, այսօր մեր թշպախտությունը այնտեղ է, որ միջադը, որ միջադ է, երկու տեսակ է, օգտակար միջադ և վնասակար միջադ, չեզոք միջադ չկա, իսկ մեր ժողովուրդը երեք տեսակ է, օգտակար հայ հայրենիքին, հայի տեսակ կա վնասակար հայրենիքին, հայի տեսակ կա չեզոք, ասում են, այս կան դարե, որ խոսում ենք, զգուշացնում ենք, բացադրում ենք լավով, վատով, հայոյանքով, քաղաքավարի, բարգացած, երեք տարի անգել ինձ լավ կճանաչես, միշտ ձեր հայտակիրներում եղել եմ, նույն բաները երեք տարի են առաջի մի օրից ասում են, այս ժողովուրդին երրորդ տեսակը հայի, այն է չեզոք տեսակը, այլ հայրենիքը վտանգված վաղ, կամ դու հայրենիքին պիտի պաշտպանես, կամ հայրենիքի թշնամին ես, չեզոքությունը որն է, որ գանքնես ասես, հիները նորերը նույնն են, կամ ես ով եմ ինչ կարամ փոխել, դոք միջադը, որ միջադ է, կամ օգտակար է, կամ վնասակար, քո չեզոքությունը որն է, երբ հայրենիքը վտանգված է, այսօր ես ինչ եմ տեսնում երկը, երկը հետ եմ տեսնում, ասես, ինչ անեմ ես դղերքի համար, Սյունիքում շարժում չկա այս պաշտպանելու, հարազատ իրան սխորտուս, այդ մեր ներողություն կլխադել են, ում են կլխադել, մի հատ գազմագերբի չգա այդ Սյունիքի ժողովուրդին, գիտեք ինչպես, պատերազմի տաշտին վրա հուրա, որ գասեն արջև են մեկը տրոշագով գերտա, իսկ տրոշագագիրը, որ խպնվեց, գողկինը բարդավոր է տրոշագը շարգել ու շարունակել պայքարը, պատերազմը, ժագադամարդը, ուրեմն ես դղեկը տրոշագագիր էին, ընգամ, ուրիշ մարդ չկա վերցնող, երկրորդ, բացի Սյունիքից, ընդդիմությունը որ օրվա համար է, ընդդիմությունը ինչ պարտականություն ունի, ընդդիմությունը ինչ ա մտածում, արդյոք իմ այդ քիչ առաջվա ասած գարձիկի հիման վրա իրանք էլ մի բան գիտեն, վախում են ժողովուրդին ինչ ասնեն, Նիկոլը կարող է գրակ բացի վրանին, ու դագեն դուրս չկան, հասկանում եք, շատ խնդիրներ կա, ես չգիտեմ, այդ ներքին կուխնյայի մեջ չեմ, ես ոչ գուսակցաբեդ եմ, ոչ քաղաքական գործիչ, ես հայրենասեր ազատամարտիկ մնեմ, փողոցի չեք, փողոց քիչնեմ, սահմանբահեմ, մնացածի ինչ անեմ, հայրենասիրական մղումից ես երեք տարի գլուխս զագ է, քուֆուրներ գերել եմ, ինձ քարգոծել են, ինձ հալածել են, վատամարտ եմ եղել, օգնել եմ, ես էլ եմ օգնել, երեխա չեմ, ջահել չեմ, 30 տարեկան չեմ, 35 չեմ, 40 չեմ, 50 չեմ, հասկանում եք, դարիք մգա, 14 տարեկանից ասկիս հայրենիքիս համար զենք եմ բռնել, գլխիս տակ բարձ եմ արել, իսկ այսօր նայում եմ, ովքեր այսօր հետևեցի վերջին խոսողներից Շարմազանով, որ ասում էր, ասոնք հայթադի թեմել են աշխում, այո, 100%, այս 3.5 տարվա մեջ, ինչ են արել մի օր ցեղասպանության հարցը արձարձը, ապի 24-ի օրով Եղերնից ձեր նագապերտի ճանապարհն եմ փակել, ժողովրդին արգիրել, հաջոյանալու այդ բեխավոր սրիկային Թուրքիայում Անկարա Իստանբուլ նստած այդ բեխավոր սրիկային հաջոյանալու համար 40 քանի տարի 1974-75 թվականներից հայ ցադի հանձնաժողովի աշխատանքների եփած երասած ջրի վրա սարը չուր են թափել, այսօր երևի մեկը չի արդարնում սրան, իսկ դուք գիտեք վերջերս Facebook-ներ են փակվում, իմ Facebook-ը փակել եմ, որովհետև 8 տարի առաջ հետքի մի հատ հարցազրույց ա ունեցել ասալայի անդամների հետ, ես հետ դերտից վերցել եմ, իմ էջ ինտրե, նկար եմ տրել ասալայի դղեկից մեկի թաղումը, ող community, our against community standards, Facebook-ը փակում են, հալազում են, հիմա սրա ետև ով է, թրկական գարավարությունն է, թե թրկական գարավարության հաջոյանալու հրամաններ են կատարում։ Կամ ներկացիշներ են։
Ինչի համար ես մեզ Facebook-ում փակում։ Եդևե դեվի նորը գпасի, խնդիրը այդ չի։ Այսօր չեմ ուզեր անուններ դա, քանի հատ սայթեր են փակվել, հոկերի սայթերն են փակվում։ Երեք ու կես տարի ասում եմ, երեք տարի է, երկու տարի է առաջին, ասում եմ, երբ որ մի երկրի գաղտնի սպասարկությունը, այսօր ոքեր եմ բերել, ես վերջերս լսեցի հեղափոխության բահաբաններին եմ բերել, գողել են KGB-ի մեջ, վայ, վայ արդեն էդի երկրիս վերջնը, ինչ են անելու այդոնք, ինչ են անելու, երկիր են պաշտպանելու, Ասինները, առաջ մի օրից ասինք, փողոց են փակում, լագոտ լուգուտ ջահելություն, հեղափոխություն անում, նայեցի եսպես, ես ջահելները ոչ պատերազմ գիտեն ինչ է, ոչ միջազգային հարաբերություն գիտեն ինչ է, ոչ դնդեսությունից կհասկանա, ոչ մի բան չի գիտեն, սրան իծնե իրան ծնողներից աջ ցախից լսել են, կալանջի են, քող են, ավազակ են, չգիտեմ ինչ, դո Ասի այս մարդիկ գեղդոտելու են երկիրը, հետո իմ նման դղերքը մենք միտերտակ սրանց սխալները դզենք, բայց ենպես սխալներ արին, ասոնք մոխիր տարսին մեր երկիրը, մեր բոլոր պետական հաստատությունները մոխիր տարսին, ամեն ինչ զերոյին պիտի սկսի, այսօր մենք ասում ենք իշխանափոխություն, ինտիմատիվները իջնեն, Նիկոլին թռցնեն, թող գնա, վերջանանք, բրձվենք, լավ, ասենք վաղը եկավ նոր իշխանություն, նոր իշխանություն եկավ, այսօրվա Նիկոլի ստորակրածները, հանցնածները, պետական օրենը անում, չէ, ով հետ դարձ կարա անելի, հետ դարձ անելու համար դու պատերազմի պիտի գնա, ու այստեղ գիտեք մեկը չի անդրադառնում սրան, որ արցախյան պատերազմի սկզբից մինչև վերջ Բաշտոնապես Հայաստանը երբեք չի համարվել Ադրբեջանի հետ պատերազմի մեջ։ Իսկ այսօր ենպես արին Արցախի գործնելուց հետ, արդեն անկլավներ են սարկում, հողեր են դարիս, վաղը իշխանափոխություն եղավ, եկավ նոր մի իշխանություն, այս մարդիկ հետ դարձ ոնց են անելու, արդեն Հայաստանը ուզի չուզի հետ դարձ սրպակվելու համար ես ամեն ինչը, պիտի գնա բացահայտ պատերազմի Ադրբեջանը կամ պիտի ընդունի այդ ինչ որ Նիկոլը արել է ու այդտեղ գանգնի դրա վրա, այստեղ ինչեր կա, մենք միայն օրը օրին ենք խոսում, երեք ու կես տարի, այսօր էսպես արեց, այսօր էնպես արեց, այսօր Աննան էսպես արել, Մայրամիկը էդպես ասել, Աշոտիկը էսպես արեց, մյուս թթու վարունգը այդպես ասել, թթումը այդպես ասել, ըսի սավով ենք զբաղվում, իսկ մենք հայրենիք կորցրել ենք վաղուց, եվ այսօր ասում ենք Սյունիքը պիտի գա, գուտա, Սյունիքն էլ գուտա, Արցախը տվավ ինչ արինք, Սյունիքն էլ գուտա, ինչ պիտի անենք, մարդը Սուլտան Աբդուլհամիդին պես, ոչ թե Թալաթին պես, Սողոմոն Թելիրյան կնաց Թալաթի խփեց, մենակ էր, իսկ Նիկոլ Փաշինյան, Սուլտան Աբդուլհամիդին պես հարյուրավոր թիկնաբաներով է գնում գալիս, Աբդուլհամիդի մահափորձը թող մարդիկ պատմությունը գարտան, ոնց է եղել, հեշտ է խոսելը, մարդիկ ասում են, մի բան արեք, աչեն, ծախեն, ըսպուրկեն, մարդիկ մի բան արեք, ի՞նչ անենք, ո՞նց անենք, Ղարաբաղում չիտողին իմ նման դղերքը գրվենք, իսկական գրիվդանք, այսպես նույն թիրկում մեզ օրերով գանգնացնի, հետո իմացանք բաշարվել ենք, զորով դուրս ենք եկել բաշարումից, ոչ մի մարդ մեր ետևեն օգնություն չեն ուղարկել, փուշլատներ չեն ունեցել, մեր վեշերը ետև մնացելը չեն ուղարկել, բետոնի վրա ենք բարգել, օրերով ձարավ ենք մնացել, առանց սերտ ոտ լվալու նույն տերուցիկ բայդայով, չիտողին Արցախում գրվենք, դասը ամիս է, իմ նման դղերքը դանը նստած, փոխանակ զենք տան, ասենք նասեք դղերք, այստեղ դուք պաշտպանեք, զինվորների գողքը եղեք, հետ էլ չեն արել, այդ օրը գադակով ես ասում եմ, ես գադակ, ես իրավ, արդեն սկսեմ մտածել Երևանի արվարձանները ոնց պաշտպանենք, երևի խմբեր պետք է գազմենք, նախապես ամեն մարդ իմանա իր դեղը, որ շենքից
Ճշտամու վրա սնայպեր աշխատի, որ փողոցը, որ անգյունը կանի հոգի կանգնի, այդ ամանում։ Այստեղ նաև ոչ եղա, որ պետք է ամեն ինչ մի կողմ դնել և բոլորը միավորվեն։ Թող միավորվեն, ցավը տանեմ, մերն եմ ճանել, երբ որ հայրենիքը… Լուծումը Նիկոլին ճանապարհներն է, այն լուծում չկա, մնացած… Քիչարա ջանսի չէ, մողեսին ոչը գդրելով չի լինի, մողեսին գլուխին պիտի խփես, որ սատկի։ Ինչ ասեմ, ընդդիմությունը 10 ամիս է մողեսի ոչն է գդրում, նորն է աճում։ Մի բանից բրձվում ենք նույն բանը, մի բանից բրձվում ենք նույն բանը, ինչ ասեմ, այսօրվա դրությունը մայիս ամիսն է, ապրիլ մայիս ամիսը 2018 թվական, մեզ Արամ Մանուկյանի նման, չգիտեմ, ես չեմ գարա, ես Արամ Մանուկյանի զինվոր գարամ լինել, բայց Արամ Մանուկյան չեմ, մեզ մի հատ Արամ Մանուկյան պետք է, դիկտատոր, պետք է նեզ զենքով էլ խոսի, բռնությունով խոսի, խոս չի լսողին խպի, ոնց որ բադշկամ են, Արամ Մանուկյանը խպել է մեկին, խոս չի լսել, հավաքված ժողովրդից, երկիրը վտանգի մեջ է, մահկան ազատություն, մենք մեր առջև նոր սարտարաբատներ ունենք, հերիք է քաղաքական խաղերը, իմ ամենասիրած անձիկ, իմ ամենասիրած հարկած անձիկ, հերթականությամբ ասեմ, մեկին առաջ, մեկին հետո չանեմ, հերթականությամբ, երկրորդ և երրորդ նախակա, ես շատ կուզենամ, իրար սեր բռնելով իջնեն հրաբարակ, ես չգիտեմ ինչ եղել է իրանց միջև, ես չգիտեմ ինչ կարևոր բան է հայրենիքից ավելի, որ իրար սեր բռնելով չեն իջնում հրաբարակ, ֆերգիգակն, դամ այս ամեն ինչի մենք պիտի հաշտվենք, այսպես հայը մասելուց խեղջացած ասենք, ամաչելով ասենք, դամ վերագանքնենք մեր գործած արժանապատվությունը, երապելուր գնում եմ, երապելուր, այդտեղ է սևը սպիտակարին, երկուքի պաժանեցին, աչես կնում, այսպես խեղջացած, սախ ես կնում, հբարդություն ես ասկում, հաղթած ձղերկը հետեղ բարգել են ամեն մեկը գենսակրությունը, իսկ հետեղ 10-20 դարեկան ինչ գենսակրություն բիտ ունենա, դոդիկ-դոդիկ նորգյանք էին մտնում, հերը չեմ խոսում գրկնություն, նախկին ասածները, չգիտեմ ինչ գամ այսօր առավոտվանից ձեր հետ խոսողները, զրուսողները, որ նույն բաները գրկնություն, ասեց չեմ ուզում, Անժելա հոգնել ենք, հոգնել ենք, խոսքով բլավ արդեն մարդիկ, ես մեր հայելի ագումպի հայդակրներին հետ միան խոսում եք, միան խոսում եք, ճիշտ են ասում, խոսում եք, այդպես է դուրս գալիս, որ միան խոսում ենք, ինչ անեք, իսկ այդ մարդիկ, որ ասում են միան խոսում ենք, արդյոք մեր հետ ամիսներով սրդին, մութին, չգիտեմ ինչին, փողոցի չել են մեր հետ, կամ հաջորդ անգամ, որ իջնենք փողոցի չնելու, ենք էլ գրելու եմ միան խոսում եք, կամ Այդ ինչ եք, 10 հոգի եք գնացել եք։ Կարծում եմ շուտով իջնելու են, լինելու են և կտեսնենք, շնորհակալ եմ շատ պարոն Արտեմյան։ Ես եմ շնորհակալ։ Մենք շարունակում ենք ուղիղ եթերում աշխատել, շարունակում ենք միջև ժամը 8-ը աշխատել, շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր այս նախաձեռնության արձագանքեցին, իրականում այո, այս փուլում խոսքի կոչի այս փուլն է, բայց վստահ եմ, որ սա վերածվել է որոշակի շարժման, ծրագրի, գործի, որովհետև իրականում կամ Հայաստան աշխարհ հայ երկիրը մեր կմնա, կամ ոչ։